Այսօրվա իմ թեման կյանք մայից հետո 3 օր ես խոսացել եմ երկնքի մասին, այսօր խոսանում եմ դժոխքի մասին։ Բոլորը դժոխքի մասին։ Նախ եւ առաջ մենք տեսնում ենք, որ դժոխքում շատ լավ պատմությունը աղքատ Ղազարոսի եւ հարուստի պատմությունը, որ մեկը դժոխք ընկավ, մեկը դրախտ, եւ Աբրահամի գոքը, որ ընկել էր Ղազարոսը, նա չէր տեսնում ինչ է կատարվում դժոխքում, բայց դժոխքում շատ լավ տեսնում էին ինչ է կատարվում երկնքում։ Գիտեք, սարսափելի տանջանք, երբ որ տեսնում ես երկնքում ինչ է, միթե այն մարդիկ, որ ասում են հավիտենականության մեջ ոչ մեկ ոչ մի ուտելիքի բանի կարիք չունի, ինչի դժոխքում մեկը ջրի կարիք ուներ։ Ինչի ասեց ուղարկիր, որպեսզի ինձ մի կաթիլ ջուր տա, եւ նա ասեց, մեր եւ ձեր մեջ մեծ անդունդներ կան։ Դա հոգեվոր հավասարություններ են, հարտություններ են իրականում, ասում են, մեր եւ ձեր մեջ մեծ անդունդներ կա, հնարավոր չի մեր մոտից ձեր մոտ գալ, ձեր մոտից մեր մոտ։ Այս աշխարհում Հիսուս ասեց, ես եմ ճանապարհը եւ դուռը, մենք կարող ենք գնալ, բայց այնտեղ մեծ անդունդ կա նրանց եւ նրանց մեջ։ Հիմա սիրելիներս, Մատթեոս ավետարան 13:49 գրված այսպես. Այսպես կլինի աշխարհի վերջումը, հրեշտակները դուրս կգան և կջոկեն չարերին արթարների միջից, և կգցեն նրանց կրակի փռան մեջ, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտոց։ Եվ այսպիսով սիրելիներս, երբեք մի նախանձի չարերին, չնայած ես ձեզ մի բան ասեմ, չկա մեկը, որ ինքը մտածի, որ ինքը բարի է, որ ինքը չար է։ Ես ում հետ խոսացել եմ, ասում ես այնքան բարի մարդ եմ։ Գիտեք, եթե ասեմ, բարձրացեք, ով աստեղ չար մարդ, ոչ ոք էլ ձեր չի բարձրացնի։ Բայց բոլորն էլ չար են կամ մի բան, հիմա ոնց հասկանանք, ով է բարի, ով է չար, բայց ոնց է որոշվում, մենք չար ենք, թե բարի ենք, դա չի որոշվում աշխարհի մարդկանց կարծիքով, որտեղ մեկի կարծիքով մենք չար ենք, մեկի կարծիքով բարի ենք, դա որոշվում է երկնքում, ով է բարի, ով է չար։ Այսինքն, եթե դու ապրում ես Տիրոջ մեջ, և Քրիստոսի այրունը քեզ մաքրել է, քեզ իրականում սրբացրել է, և դու Աստծո համար ես ապրում, իմացի, քեզ դատող Աստված է, քեզ արդարացնող Աստված է, և ասում է, կտարբեր այնտեղ այծերին, գառներից, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտոցը։ Այսպես որ սիրելիներս, երբեք մի նախանձեք մեղավորներին ու մի ասեք, բա եթե դա ճիշտ է, մեղավորները սենց են ապրում, սենց, ողջ խնդիրը մեր եկեղեցիներում, գիտեք, որ նա, որ մենք շատ ենք սոցիալացրել ավետարանը, ասել եմ և կասեմ, և ամբողջ օրը մտածում ենք, ոնց էս աշխարհի վրա յոլա գնանք, և չենք մտածում, թե ոնց ապրենք աշխարհում և երկնքում, մենք պետք է առաջի հերթին երկնքի մասին մտածենք, երբ որ քո մտածելակերպը երկիր երկինքա, ամեն հարց լուծվում է, իսկ երբ որ մենակ աշխարհի վրա է, դու գնում նախանձում ես, բայց մարդը չի հավատում, ասում ես, սենց լավ է ապրում, սենց, բայց, դու լի չգիտես, դու ինչքան լավ ես ապրելու, դու լի չգիտես, ինչ տներ ես դու ունենալու, ու ոչ թե 50 տարի, գիտեք, գնա ամենահարուստ մարդու տունը, ես ձեզ կասեմ, գնա ամենահարուստ մարդու տունը, և գիտեք ինչ տես, դուք տես ես շքեղ տուն, շքեղ ծառներ, ամեն ինչ, բայց ես ձեզ կասեմ, ընդամենը ժամանակավոր, 50 տարվա համար կամ 40 կամ 30 տարի, այդ մարդը էլ չի լինելու, բայց քո տունը հավիտենականը, Հիսուս ասեց, ես գնում եմ ձեզ համար տուն պատրաստելու, փառք Հիսուսին, այո, հալելույա։ Հիմա, որտեղ է գտնվում դժոխքը, ասեմ ձեզ, որտեղ է գտնվում դժոխքը, դժոխքը գտնվում է իմ կարծիքով, ինչքան ես նայում եմ, դու գիտեք, որ ողջ երկինքը գիտնականները չեն ուսումնասիրել, այդպես էլ չեն ուսումնասիրել երկրագունդը ինչ ունի, իմ կարծիքով դժոխքը գտնվում է աշխարհի ընդերքի մեջ։ Ես ձեզ կբացատրեմ Աստծո խոսքով, չնայած երկուսն էլ հոգևոր հարթություններ են, թե երկինքը, թե դժոխքը, բայց դա աշխարհի ներքի մեջ է։ Հիմա նոր գիտնականները գտնում են, պարզվում է աշխարհի մեջտեղում օվկիանոս գոյություն ունի։ Այս վերջում ես նկարն եմ տեսել, որ ասում են, ոնց որ օվկիանոս կա այնտեղ։ Եվ ես ձեզ կասեմ, դժոխքը գտնում են ներքի մեջ։ Մի քանի տեղ Աստծո խոսքից կարդամ, և հետո ես ձեզ կտամ վկայությունը։ Դրանք հոգևոր հարթություններ են։ Սաղմոս 86:13-ում գրված է այսպես.
Որովհետև քո ողորմությունը մեծ է ինձ վրա, եւ դու փրկեցիր իմ անձը ներքևի դժողքից։ Որտեղից փրկեց Աստված անձը, ասա, ներքևի դժողքից։ Գիտեք, երբ որ երկնքի մասին խոսակ, երբ որ դրախտի մասին խոսենք, միշտ ասի երկնքից, երբ որ դժողքի մասին խոսվա, միշտ ասի ներքևից, առակած 15:24, տեսեք ինչ ասում։ Կենաց ճանապարհը դեպի վեր է իմաստունի համար, որ խույս տա ցածումը դժողքից։ Նորից ցածումը դժողքից, որպիսի փախնի արդարը ցածումը դժողքից, ուրեմն դժողքը գտնվում է երկրի ընդերքի մեջ։ Թվոց 16:32, մենք չենք կարող այստեղ չտեսնենք, սա կորխի մասին է։ Եվ երկիր իր բերանը բաց արավ, եւ նրանց տները, եւ կորխի ունեցածը, բոլոր մարդկանց, եւ բոլոր ինչը կուլ տվավ, եւ նրանք, եւ բոլոր ինչ որ նրանց էր, ողջ դժողքը իջան, երկիրը ծածկեց նրանց վրա, եւ նրանք ժողովի մեջից կորան։ Մենք տեսնում ենք այստեղ սերենս կորխի պատմությունը, որ ապստամբում էին Մովսեսի դեմ, եւ գրված է, աշխարհը բացվեց, երկիրը բացվեց, եւ դժողքը կուլ տվեց կորխին եւ նրա ընտանիքը։ Ինչի՞ չի ասում, գիտեք, Եղիան ոնց երկին գնաց, այնտեղ գրված չի, եւ մի օձ դուրս եկավ Եղիան նստեց վրան ու գետնի տակ իջան։ Մի բան ասեմ, ով է հիշում, հետաքրքիր մի պատմություն, որ ինձ շատ են հարց տալիս, երբ որ Սավուղը գնաց կախարդի մոտ, բոլոր ինձ ասում են, բայց ոնց կարող էր նա մեռելի հոգի կանչեց իհարկե կախարդը, եւ այնտեղից դուրս եկավ Սամվել Մարգարեն, ով է հիշում այդ պատմությունը։ Ինչ է կարծում այդ դա Սամվել Մարգարեն էր։ Գիտեք ինչու, որտեղ գրված է, երկիրը բացվեց, այսինքն դժողքից մեկը դուրս եկավ, դա Սատանան էր Սամվել Մարգարեի տեսքով։ Մարգարեն շուտվանից արդեն երկնքում էր, նա չէր կարող այդտեղից գար, երևակայի կարող է, և Սավուղը չմահանար, փրկվեր, եթե կախարդության դավանանքը լսած չլներ, եթե նա արդեն հասկացավ, որ մահանալու է, և հանձնվեց, մի գուցե կփախներ, մի գուցե կորոշեր, մի գուցե մի բան կաներ, եթե նա տիրոջ ձայնը լսեր։ Այսօր շատ մարդիկ մտածում են, թե իրանք էլ տիրոջն են լսում, բայց սուտ ինֆորմացիա են լսում։ Շատ կարևոր այսօր մեր ինֆորմացիան ոչ թե դժողքից լինի, այ երկնքից լինի, ամեն ինֆորմացիա, որ մենք ստանում ենք, հալելույա։ Եվ այսպիսով Սաղմոս 139:8, եթե վերանամ երկինքը, դու այնտեղ ես, եւ թե դժողքը փաթաթվեմ, ահա դու այնտեղ ես, օրիգինալում գրված է, եթե իջնեմ դժողքը, ահա դու այնտեղ ես, Դավիթն ասում, այսինքն սա խոսում է փրկության մասին, որ դու ինձ կփրկես, Առակած 7:27, դժողքի ճանապարհներ են նրա տունը, որ իջնում են մահվան սենյակները։ Դժողքի ճանապարհ է նրա տունը, սա գրված է Սատանայի մասին, որ իջնում են մահվան սենյակները։ Դա ինչ սենյակների մասին է խոսում, ես այսօր ձեզ կպատմեմ, սիրելիներս, ինչ սենյակների մասին է խոսում։ Եվ կտամ արդեն այն վկայությունը, չնայած շատերի մոտ ես կարտացել եմ, որ մարդիկ դժողքը տեսել են, դա ոնց է եղել, շատ նման է, բայց ես կտամ այն վկայությունը, ոնց եմ ես տեսել։ Գիտեք, իմ կյանքում դա եղել է առաջի անգամ, և վերջի անգամ, երկրորդ անգամ եղավ, երբ որ իմ աղջիկը երկինք պետք է գնար, 3 օր շուտ նույն բանը եղավ, ինձ հետ կատարվեց, որ Տերը վերցրեց ինձ երկինք, և ես տեսա իմ աղջկա տունը, որտեղ նա պետք է ապրի, ամեն ինչ տեսա, Հիսուսին տեսա այնտեղ, և հետո ես հետ եկա, և արդեն գիտեի, որ Տերը 3 օր հետո ժամանակ է եկել, նա պարզապես երկինք է գնալու։ Գիտեք ինչ, կա հավատ, կա Աստծո կամք, որ մեր կյանքներում կատարվում է, բայց առաջի անգամ նույն ձևի ես տեսել եմ դժողքը, ոնց էր դա։ Միանգամից սկսեմ մի փոքր վկայություն իմ կյանքից։ Ես չեմ ծնվել մեծացել հավատացյալների ընտանիքում, ես ծնվել մեծացել եմ սովորական, կոմունիստական շրջանում, դարաշրջանում, ընտանիքում, որտեղ իրականում Աստծո մասին չի խոսվել, եղել են աշխարհիկ։ Իմ պապիկս, դու գիտեք, երևակայի ինձ կհասկանան միայն զինվորականների ընտանիքները, իմ պապիկս եղել է զինվորական, նա ուներ, այսպես է, նա սպայ էր, և ցիրկի բանտի պետերից մեկն էր իմ պապիկս, կոմունիստ, բանտի պետ, իհարկե ինձ համար իմ պապիկը ամենահրաշալի մարդն էր, բայց դա երևակայի ես կարծում եմ միայն ինձ համար։
միայն ինձ համար։ Նա իհարկե շատ լավ մարդ էր ինձ համար, բայց նա ինչ էր ասում ինձ։ Երբ որ ես փոքր էի, նա ինձ ասում էր. «Գիտես ինչ, իմ տատիկս գնում էր եկեղեցի եւ մոմ էր վառում ինչ որ մի բան եւ նա ասում էր. «Դու չգնաս, տղամարդկանց գնալու տեղը չի եկեղեցին, եկեղեցի դու չպետք գնաս»։ Եւ նա ասում էր. «Գլուխ էր գովում, որ ես երբեք եկեղեցի չեմ գնացել, եկեղեցին դա տղամարդու տեղ չի»։ Ու ինձ համար կրոնը, եկեղեցին դա մի այնպիսի տեղ էր, որ երբեք այնտեղ պետքա չլնես։ Իմ մայրս, հայրս երբեք դրա մասին չեն խոսացել, որովհետեւ նրանք էլ հավատացյալ չէին եւ ընդհակառակը, որ հավատացյալները հավաքվում էին ինձ ում էր մի հատ խավար մասայատը խավակվել եւ ես կազմակերպում էի մեր բակի տղաներով, մենք գնում ենք եւ պատուանները ջարդում ենք այնտեղը, որտեղ հավատացյալները հավաքվում էին տիրոջը երկրպագելու, փարաբանելու կոմունիստական ժամանակները։ Դուք չեք պատկերացնի ինչքան հավատացյալ տղաների վրա ենք հարձակվել, որ ծեցենք Փարքասուտերը, նրանց պահպանում էր եւ նրանք մենք չենք բանանում, բայց ես ասում եմ, դուք այստեղ չմտնեք, այստեղ չգաք, քարերով նրանց հետևից գցում ենք եւ իրականում սիրում ենք պարզապես խանգարել նրանց երկը, որտեղ հավաքվում էին, երկում էին կոմունիստական այդ պրոպագանդայում, չգիտեմ ինչեր են անում, մենք ասում ենք, մենք պետքա խանգարենք, որ մեր շենքում տենց բան չլինի, տենց հավաքույտներ, եւ ամեն ինչ խանգարում էինք հավատացյալների կյանքում։ Մետո դարձա արդեն հաչապահաս բանակ, բանակից հետո արդեն կյանքը սկսվեց, եւ ես ապրում եմ, գիտեք, Ռուսաստանում, Վաչեի վաստակում, Վաչեի աշխատում, լավ աշխատում եմ, մինչև այն օրը, որ ընկերներս, գիտեք ինչ, իմ կյանքը իրականում լցված էր ամեն տեսակի մեղքերով, ընկերներս իրար դանակարեցին, ես զգացի իրականում ամենա, գիտեք ինչ, ողպալի վիճակը, որ դու չես կարող քեզ փրկես։ Իմ գրպանում լիքը փող կար, բայց գումարը ինչ չէր կարող փրկել ու ոչ մի բան անել։ Ես ինչ կարող եմ անում։ Այդ ժամանակաշրջանում ես սկսեցի օգտագործել շատ թմրադեղեր, սկսեցի օգտագործել ալկոգոլ, ամեն ինչ պարզապես, որ իմ ունայնությունը պարզապես փակեմ, այս ռեստորանից մյուս ռեստորանը, այստեղից մյուս տեղը, ամեն մեղքեր։ Ես ինչի եմ ասում, շատերը մտածում են դա քաղցրություն է, բայց դա գայթակղությունը։ Քաղցրությունը, գիտեք որն է, որ դրանից հետո դու քեզ լավ ես զգում, տիրոջ այցելություն գալիս է, դու քեզ լավ ես զգում, ընտանիքում ապրում ես, դու քեզ լավ ես զգում, մեղքից հետո ոչ մեկ էլ իրան լավ չի զգում, ինչքան խափե էլ իրան, ինքը իրան լավ չի զգում, ինքը իրան համոզում է, որ լավ ազգում, որովհետև գայթակղված է, ոչ թե քաղցրությունների մեջ է։ Եվ այսպիսով, այդպիսի կյանքով ապրելով, եւ ես հասկացա, կամ ես պետքա թմրամոլ դառնամ, կամ էլ ես մի բանն իմ կյանքում պետքա լինի, կյանքս ինքնասպանությունով կվերջացնեմ, ես չէի կարող այդ բանը, որովհետև իրականում դա իմ մտքում անգամ չէր գալի, բայց շատ ուժեղ սարսափեցի մահից, ասեցի, բայց ինչի եմ ես ծնվել։ Գիտեք, իմ պատկերացումը շատ ուժեղ է, ես պատկերացումից իհարկե շատ ուժեղ եմ։ Ես սկսեցի պատկերացնել, որ դես դնում են դագաղի մեջ եւ դագաղը հողի մեջ, հողն էլ լցնում են քեզ վրա, ոնց ես դու այնտեղ զգում։ Ես չեմ մտածում, որ մահացողը մահանում, զգում է, որ մի բան կա այստեղ, կենթանի է մնում։ Եվ ոչ ոք չուներ այդ պատասխանը, ոչ մեկը չուներ այդ պատասխանը։ Գիտեք, այսօր շատերը, եթե հիմարությունները թողեն տիրոջը կավատան, որտեղ բոլորի մոտ այդ հարցը կա, ես գտնվում եմ Միացյալ Նահանգներում եւ Միացյալ Նահանգներում մի հատ մեծ ինստիտուտ կա, որ աշխատում է, նրանք ամբողջ օրը մկներ են սրսկում, մուկ են սրսկում, հետո կատու են սրսկում, ու գիտեք ինչ են մանգալի, ոնց կարող են մարդկանց ուղեղները փոխել։ Այսինքն ոնց կարող են կենթանիների ուղեղները հավիտենականացնեն, որպեսզի դրանով գտնեն հավիտենական կյանքը։ Իսկ մահացող հարուստները փոխարեն նրա, որ քցեն ամեն ինչ եւ ասեն, Տեր իմ Աստված, մեղ գործեցի քո առաջ, խնդրում եմ ողորմի մեզ, նրանք բոլոր իրաց ունեցված կետ ինստիտուտների վրա են փոխանցում եւ հերթի մեջ կանգնած են, եւ մի մեծահարուստ մարդ, որը մի 300 միլիոն փոխանցել էր ինստիտուտի վրա, ոչ երեխաներին, ոչ մեկին ինստիտուտին, ինչա թե հերթի մեջ լինի 70 թե 80-րդ տեղը, երբ որ հարությունը սկսվի, նրանք սկսեն հարություն տալ, նա 73-րդը լինի։ Երբեք մի վախեցեք, դրա մասին մի մտածեք, դա ձրի է, գրածա բոլոր մեռելները հարություն կառնեն նույն ժամանակ եւ կկանգնեն դատաստանի օրը։ Առաջ կարևորը դատաստանի առաջ չկանգնել, դա հարությունը ձրի ալել, ոնց որ մի հավատացեք այդ մարդկանց։ Եվ ես մտածում եի հավիտենական կյանքի համար մասին, իմ եղբայրս այդ ժամանակ արդեն ապաշխարել էր, նա հավատացյալ էր, եւ ինձ ասեց, դու պետքա եկեղեցի գաս,
Դա հոգեգալստական եկեղեցու էր, ես ասեցի, երբեք իմ ոտքը եկեղեցու չի լինի, ես չեմ դառնա քո նման, եւ գիտես իմ պապու հեքիաթները հին, գիտեք, մեր խնդիրը բոլորը մեր հեքիաթներն են, հիշում եք Լորեցի Սակոն ինչի գժվեց, ասում է, հիշես տատու հեքիաթները հին, չի հիշեր, դևերև տունը չեն լսվի, պապուս հեքիաթները հին հիշեցի, որ եկեղեցի տղամարդը եկեղեցի չի գնում, սենց չի անում, բայց ոչ գիշեր մտածում է, ինչի եմ ես ծնվել, ինչու եմ ես ապրում. Առավոտ շուտ ես ասեցի, ես քեզ հետ կգամ եկեղեցի։ Երբ որ գնացի եկեղեցի կոչված, որ ասում են եկեղեցի, դա պարզապես մի բացատ էր, որտեղ հավատացյալները հավաքվել էին, իրար հետ հավաքվելն ասեցի, բարո եկեղեցի, ասես, դու չես հասկանում, սա պարզապես հավաքույտ է, եկեղեցին դա հավատացյալների հավաքույտն է։ Եվ գիտեք, ձեռնափայտեր էր կախված ծառներից, ասեցի, սա ինչ, ասեցին, այստեղ մարդիկ բժշկվել են, ասի, ոնց մարդիկ, մի մարդ ասեց, ես եմ բժշկվել այստեղ, ասի, ոնց, ասեց, Աստված բուժում, Աստված բժշկել է, ասի, իրոք, մի կին ասում էր, որ ամուսնուն նստացրել են բանդ, որովհետև բանտ է նստացրել ամուսնուն հավատքի համար և իր տանը յուղը չի վերջանում ձետը, միշտ օգտագործում, արդեն մի տարի թե երկու տարի օգտագործում է ձետը, ասի դա հնարավոր չի, ես ռացիոնալ եմ, ես մարդ եմ, որ մտածում եմ, ասես արի մեր տուն կտեսնես, որ մեր ձետը չի վերջանում, ասեցի ոնց կարող այդպիսի բան անել, ասում եմ սիրելիս, դու գտնվում ես հեքիաթների աշխարհում, դու գտնվում ես տիրոջ մեջ, հեքիաթ չկա, այստեղ իրական Աստված կա, և ես այսպես զարմացած տեսնեմ մի պապիկ, գիտեք, ծխախոտի մնացորդներն է հավաքում, այսպես գետնից հավաքում է ծխախոտի մնացորդները, ես մի անգամից վազեցի պապիկի մոտ, ասեցի, պապի ջան, գցի այդ ծխախոտները, ես քեզ մի տուփ սիգարետ կտամ, բայց դու մի հավաքեց սիգարետները, ասես տղա ջան, ես չեմ ծխում, ասեցի, բայց ինչի եք հավաքում, ասես, որտեղ այստեղ տիրոջ ներկայությունն է լինելու, ես ասեց, կեղտը խանգարելու է տիրոջ ներկայությանը, ես այդ տուփը ձեռքս սենց կանգնած, ինձ խոզի պես զգացի, ասի ինչ կեղտոտ եմ ես, այսպես կանգնեցի, գնացի ծառի տակ կանգնեցի, ես նրանց չէի ուզում շփվել, որովհետև նրանք այնքան մաքուր են, ես չգիտեի ով եմ ես, ինչ եմ ես, եւ այդ ժամանակ, գիտեք, երկրպագություն, փառաբանություն սկսեց, որ ասեմ, սենց բաներ կար չէ, ինչ որ մեկը դոլար խփում են, մյուսը երկում են, մեկ ակարդյոնով նվագում ու երկում են, եւ մի քարոզիչ դուրս եկա ոչ թե բեմի վրա, այ քարին կանգնած ասեց, քարին կանգնեց եւ գոռաց, եկեք ինձ հոգնած բեռնավորվածներ, այդպես ասում Տերը, եւ ես ձեզ հանգստություն կտամ, ես չհասկացա ոնց վազեցի եւ կանգնեցի այնտեղ առաջ և սկսեցի կրկնել աղոթքը, գիտեք, հեկեկալով լացում էի, ինձ սովորացրել են, որ տղամարդը չի լացում, բայց կա ժամանակ չէ, որ արցունքները այստեղ է, բայց այստեղ չի, և լացում էի, տիրոջ առջև էի կանգնած, ես ասում էի, սա ինչ է, ինչ երջանիկ եմ ես, գիտեք, մի երկու րոպեում երջանիկ դարձա, շատերը, գիտեք, ոչ մեղքերը գործում են ոչ կյանքի ընթացքում, ման են գալի մի բան, երջանիկ չեն դառնում, երկու րոպեում սիրեննես երջանիկ դարձա, և մի քուրիկ հետևս կանգնած, սուրբ հոգու լեզուներով աղոթքեր անում, ասի սա ինչ է, եղբայրս է, սա սուրբ հոգու լեզուներն է, մենակ հատուկ մարդիկ են ստանում, ես ասի Տեր Աստված, եթե դու իրականում ինձ ուզում ես օգնես, խնդրում եմ ինձ էլ այդ լեզուները տու, եթե դու կաս տուր, ես այդ վարկյանում, ես չգիտեի, որ այդ եկեղեցին չի հավատում և չի էլ ընդունում, որ նույն օրը կարելի է մկրտվել, լեզուներով խոսալ նույն օրը, որտեվ պետք է մի տանի անցներ, հետո մաքրվեր, հետո խոստովանվեր, հետո սենց նոր մկրտվեր, լեզուներով խոսալ, դու մեղավոր մարդը հնարավոր չի, բայց փառք ասում, որ փրկությունը մարդու ձեռը չի, այ Աստծո ձեռքն է. Եվ այդ ժամանակ, երբ որ ես լեզուներով խոսում էի, և եղբայրները մոտեցան, տեսան, որ լեզուներով խոսում է, տենց բան է եկեղեցում չէր կատարվել, ես այսպես ընկա գետնին, նստեցի գետնին, նրանք եկան, գնացին, հիմա բոլոր եկեղեցին գնացել է, որ կարճ պատմեմ, եկեղեցին բոլոր գնացել ես այնտեղ նստած, ասում ինչ խաղություն կա, իհարկե տատս ասում էր, որ գերեզմաններում ինչ-որ հանգստություն կա, բայց դա այդ հանգստությունը չէր, որ ես վերապրում էի, ես այնքան հանգստություն, խաղություն է վերապրում, իմ եղբայրը ասես պետք է գնանք տուն, ասեցի չէ, լսի, ստեղ այնքան լավ է, ես ընդհանրապես ուզում եմ այստեղ տուն սարքեմ, ապրեմ, ես ուզում եմ, ասեց, դա այստեղ չի լավը, Տերն է լավը, Տերը հիմա գնացել է, այստեղ շուտով կդառնա գերեզմանոց, երբ որ Տերը գալիս է, ասում է, գերեզմանոցը դառնում է հարսանիքի տեղ, երբ որ Տերը գնում է, հարսանիքի տեղն էլ է գերեզմանոց դառնում, ասում է, Տերն է լավը, դու տիրոջ է տեղի, և մենք գնացինք տուն, ու գիտեք ինչ հետաքրքիր, երբ որ Աստծո ներկայությունը գնում է, Սատանան գալիս է, Սատանան եկավ, ցույց տվեց իմ ընկերուհիներին, իմ ապրած կյանքը, բոլոր ամեն ինչ, ինչ որ ես անում եմ, գիտեք, հիմա շատ հեշտ ապաշխարել, այդ ժամանակ գիտեք ինչ էր նշանակում ապաշխարել, ընդամենը եկեղեցում երիտասարդ, ես էլ 20-21 տարեկան, այդ ժամանակ եկեղեցում գիտեք ապաշխարել ինչ էր նշանակում, երիտասարդ կա մի հոգի, այն էլ մի երկու հոգի, ծառողների երեխաները, այն էլ հետաքրքրվում են քեզանից, թե աշխարհում ոնց են, և
տատիկները աղոթող ու սատանան ասում է, գնալու ես ողջ կյանքդ նվիրես, մի կյանք ունես դու տատիկ պապիկների հետ աղոթ կանելու, իսկ ես կյանքը ու ցույց տալի այդ նկարները, ու ես գիտեք ինչ նստած որոշում եմ, ու ծխախոտը վերցրեցի, սկսեցի ծխել նորից, այդ գիշեր էր դա, Սուրբ Հոգով արդեն մկրտված է, եւ հանկարծ Պողոս Առաքյալը ասի, չգիտեմ, մարմնով էր թե հոգով էր, Աստված միայն գիտի, ես քնեցի եւ ոնց որ մտքի հափշտակությունով հափշտակվեցի. Ուրեմն, ինչ ես տեսա, մտքի հափշտակությունից հափշտակվեցի իմ երազների մեջ, ես չգիտեմ, ես երազ շատ եմ տեսել, հաջորդ ծառայության դրա մասին խոսամ, բայց դա երազից բարձր էր։ Ես այդպիսի բան կյանքումս երկու անգամ եմ տեսել, ապաշխարության ժամանակ եւ նույնպես այն ժամանակ, որ երկինքը ես տեսա այս վերջերս։ Դիմացս կանգնած էր Աստծո հրեշտակը, բոյը մոտարապես ինձանից մոտ 30 սանտիմ ավելի բոյով, մոտ 2 մետր, գեղեց սպիտակ շորերով էր, շատ սպիտակ, գիտեք ինչպիսի սպիտակություն ուներ, որ լույս էր տալի, որ լուսավորվում էր այդ սպիտակությունը, ոչ մի սպիտակ այդպիսի սպիտակ չի կարող անի, ոչ թե սենց երկար շոր էր հակած, գեղեցիկ տաբատ էր հակած, դեպես գեղեցիկ վերնաշապիկ, և դա զինվորական շորի նման էր, և գիտեք ինչ ոսկե ադամանտե իրամոտ գոտի կար այսպես կապած իրա վրա, ու գիտեք ինչ, անգամ այս վերևի մասը սարկած էր ոսկե քարերից, և այս մասերը ոսկե քարերից էր սարկած, գիտեք ես երկնքի մասին, որ ձեզ խոսում է, պատմում է, որ երկնքում ոսկե ճանապարհներ կա, ու երբ որ քայլում ես այդ ճանապարհներով, արժանապատվությունդ բարձանում է, այնտեղ ինչի կողքով կանգնում ես, արժանապատվությունդ բարձանում է, դժողքում ինչի մոտ գնում ես, արժանապատվությունդ ցածրանում է, գիտեք դες երկրներ էլ կան, կան օրինակի համար երկրներ, ոնց քայլում ես արժանապատվություն բարձանում, ճարտարապետությունից ամեն ինչից, բայց կան երկրներ, որտեղ քայլում ես արժանապատվություն իջնում, ոստիկանին տեսար արժանապատվություն իջնում, ղեկավարություն տեսար արժանապատվություն իջնում, տեսար քո կեղտոտած բնությունը արժանապատվություն իջնում, ու ամեն ժամանակ իջնում, բայց կան երկրներ, ինչի հանդիպում ես արժանապատվություն բարձանում, գիտեք շատ նման է իրականում երկնքի եւ դժողքի, եւ հրեշտակը, գիտեք իմը չեր խոսում, բայց ես իրան հասկանում եմ, նա ասեց իմ հետևից արի, և մենք իջանք, ես ձեզ կասեմ, դա ժայռոտ տեղ էր, դա երկրի տակ էր, դա հոգևոր էր, մենք միանգամից այնտեղ հայտնվեցինք, և ես տեսա այդ դարպասները, որ ներս են, դարպասների մասին խոսեմ, դա ժանգոտած դռներ են, մի փոքր բաց, ու հեշտակ եկավ, ոտքով բրտեսնա բացվեց, և մենք ներս մտանք, այստեղ գրված է մահվան սենյակները, և մենք անցանք մահվան սենյակների մոտով, մարդիկ այնտեղ նստած են, հիմա կասեմ, մինչ կասնենք սենյակներին, կասեմ, կատարյալ խավար և մթություն, մութ էր, լի ովին մութ էր, որտև տերն ա լույսը, ընդեղ լույս չկա, բացի նրանից, որ մութ էր, որ ասում են դժողքում շոգ ա, այդ հետո է դժողքը գցվելու կրակի լճի մեջ, սառնամանիք էր ընդեղ, մութ և սառնամանիք, բայց ու խոնավ, այսենց կատկթոցներ էին, ամենասարսափելին գիտեք որն էր, շատ բաներ սարսափելի, բայց դրանցից մեկը, եղել է ժամանակ, որ դու կանգնած ես, ոնց որ հետևդ մեկը լինի, վախեցած նայել ես հետև, դա սատանային ներկայությունն է, միշտ այդպիսի ներկայությունն է, պտտում ես ու մի հատ հրհրոց է գալի, գիտեք ինչպիսի ծիծաղ, ես ձեզ կասեմ սատանայի ծիծաղը, գիտեք ինչպիսին է նման, երբ որ ես աշխարհիկ տղաների հետ, մենք օգտագործում ենք թմրամդեղեր ենք օգտագործում, ասենք թե մարիխուանական պլան կամ մի բան, նրանք բարակ ձենով սկսում են ծիծաղել, այդ են ծիծաղները, գիտեք ես միշտ ալկոգոլիկների կամ նարկամանների մոտ եմ այդպիսի ծիծաղ լսել, դա նորմալ ծիծաղ չի, մի քիչ աղջկա ձայնով եւ այդպես հրհրում են, սենց սարկազմային ծիծաղ, ինչ որ ահավոր, որ ոչ թե քեզ հաճույք է պարգևում, ներվերիդ վրա ազդում ա դա, եւ դա նրա ներկայությունն էր, ու գիտեք մեղքի հոտը, ոնց որ փդած կատուն կամ եթե փդած առնետը, որ մահացած հոտ ունի, ամեն մեղք իր հոտ ուներ, եւ մարդկանց վրա կպածեր հոտը, դուք չեք պատկերացնի ինչ ահռելի հոտ էր շնության հոտը, մարդիկ այսօր ման են գալի, գիտես պարֆյումը քսած, ինչ որ գիտեք ինչ շնացող աղջիկներ, տղաներ, որ մարմինը գիտեք ինչ լողացած, խնամված, բայց ներսից փդած են, ահա ինչ Հիսուս ասեց, դուք նման եք գերեզմաններին, որ դրսևանց գեղեցիկ եք, մարդ ասում է, լավ, մի անգամ կյանքը տրված թողեք ապրենք էլի, լսի, չենք թողի, որտեվ ես կյանքը տրված չի, դժող գնալու համար, ես կյանքը տրված է, երկինքը ժառանգելու համար, և սարսափելի այդ հոտը անցնում ես, ուրեմն, և այդ բանտերը, մահվան սենյակները,
դռները բանտի պես էր, դևերը կանգնած էին, դժողքում ինչ որ ուզում ես հիշես մոռանում ես, ինչ որ ուզում ես մոռանաս հիշում ես, բոլոր դաժանբաները, մարդիկ ամեն անգամ մահանում են, բայց չեն մահանում, Սատանան ծաղրում է նրանց, մի տեղ դուրը բացվեց ու ես տեսա իմ պապիկիս. Գիտեք, ես նրան շատ էի սիրում, մենք խաղում ենք միշտ իրար հետ սենց, բայց այս անգամ ես չէի կարող նրան մոտենալ, նրա աչքերը լցված էր կրակով ու դիվային հայացքով, սենց ինձ նայում էր, դու էլ ստեղ եկար, սեր չկար, մենակ սարսափել, որ ես խոսում եմ երկնքի մասին, ես ասում եմ այնտեղ այնքան շատ սեր կար, այնքան շատ սեր կա, որ բոլոր իրար մոտ են վազում, դժողքում բոլոր իրարից փախնում են, սարսափեր ամենտեղ, ես չկարողացա անգամ պապիկիս մոտենամ, եւ նա ասեց շատ վատ աչքերով, փդած շորերով, այդ մեղքի հոտը այնպես էր փչում իր կամերայից, այդ տեղից, և խոնավ, ամեն ինչ կաթում էր, ամեն ինչ կաթում էր, ոչ մահճակալ կա, ոչ մի բան քարերի վրա սենց ընկած, ու դու հասկանում ես, ու գիտես, այստեղ կանգնած ես նայում եմ պապիկիս, ու հասկանում եմ, հույս գոյություն չունի, ես քանի որ եկել եմ հույսի աշխարից, ընդհանրապես հույս գոյություն չունի, գիտեք իմ հույսի ինչ էր, մենակ հրեշտակը դեմս կանգնած ինձ հույս էր տալի, ընդհանրապես վաղը չկա, որ գլուխը ցավում է, մտածում ես վաղը կանցնի, չէ, ընդհանրապես վաղը գոյություն չունի, մի տարի հետո գոյություն չունի, հույս գոյություն չունի, ու դու սարսափած ես կանգնած ես, հրեշտակ անցավ, և ես պապիկիցս ուզում էի մեկ րոպե շուտ, չնայած այնտեղ րոպեներ չկա, փախնեմ այնտեղից, բայց փախնելու տեղը չգիտես, այստեղ փախնում ես, մահվան սենյակը, այստեղ գիտեք խոսքը ասում է, դժողքի ճանապարհներն են նրա տունը և իջնում են մահվան սենյակները, այստեղ փախնում ես մահվան սենյակը, այստեղ փախնում ես մահվան սենյակը, գիտեք ես ինքս Լուցիֆերին չեմ տեսել, Արյուսակին չեմ տեսել, բայց կան մարդիկ, նրան են տեսել, նրա գահն են տեսել, ես տեսել եմ այդ մահվան սենյակները, և մի սենյակ մտա, և երևակայի այս բեմի կեսը ոնց որ, այսինքն մոտ 300-400 քառակուսի մետր մեծությամբ տեղ էր, մահվան սենյակ էր, ու գիտեք ինչից սարսափեցի, իմ տարիքի երիտասարդներ էին, որոնք մահացել էին, իմ տարիքի երիտասարդներ, մոտավորապես ոնց որ 400 քառակուսի մետրի մեջ 1000 հոգի մտցնես, և նրանք որդերի պես իրար մեջ էին մտած ու գոռում էին, գիտեք չկար այսպիսի ոչ կա սեռական մտածելակերպ, դա ամեն ինչ աշխարհում է, ոչ կա այս հաճույքը, մենակ տանջանք, բոլորի վրայից հոտ էր գալի, բոլորը փդած են, մահանում էին, կանգնում էին ու այդ ամեն ինչը կրկնվում էր, և սատանայի հրհրոցը, ծաղրանքը, խավարը, ցուրտը, և դա հավիտյան էր, ու այդ դժողքը կցվելու էր դեռ կրակի լճի մեջ, ես այսպես կանգնած, և հրեշտակը ասեց գնացինք, երբ որ գնացինք, ես հիմա կասեմ դարպասների մասին դժողքի, դժողքի դարպասները նույնպես կենթանի մերելներ են, եթե երկնքում ադամանդներ են, ապա գիտեք Մել Գիբսոնը երբ որ նկարահանել էր Քրիստոսի չարչարանքները, շատ ճիշտ էլ բռնացրել էր սատանային, հիշում եք, եթե այդ ֆիլմը նայած լինեք, սատանային ինքը պատկերել էր ոչ տղամարդ, ոչ կին, այդ սատանան կանգնած էր այդ դրան դեմ, ու ասեցի, սա ով աս, դրան դիմաց այսպես նստած, և կարոտ աչկերով ինձ էր նա, որ դու իմն ես, ասի, սա ով ա, ու մի անգամ միտքս ստացա հրեշտակից, սա դժողքի դարպասներն ա, դժողքի դռներն ա, և սենց կարոտ, դու դեռ իմ մոտ գալու ես, դու իմն ես լինելու, և ես այդտեղից նրա կողքով այսպես դուրս եկա, ես չէի կարող նրա աչքերի մեջ նայել, որովհետև նա նրա աչքերի մեջ, որ նայում էր, դու կորցնում էր ամեն բան, հույսը, ամեն բան, մենակ սարսափ էր վերապրում, և չէր կարողանում շարժվել, ինձ հրեշտակը ձեռքիցս բռնեց ու քաշեց, ու ես դուրս եկա այդտեղից, երբ որ դուրս եկա, այդ դռները փակվեցին, դրսից դա խավար էր, դա ընդերքի մեջ էր, ու մի սարսափելի տեղ, հրեշտակը ասես պտտվիր հետ նայիր, ասի չեմ ուզում, ասես պտտվիր հետ նայի, ես պտտվեցի հետ նայեցի, ու սարսափեցի, ու հրեշտակը առաջին անգամ խոսեց հետս, ասեց, եթե մեկ անգամ էլ այստեղ գաս, այլևս այստեղից դուրս չես գա, և նա գնաց այս ճանապարով ու ես այս ճանապարով մի անգամից մարմնիս մեջ և արթնացա, արթնացա ողջ անկողինս ստացեր, ես այդ օրը վերցրեցի, կոտրեցի ծխախոտը, բոլոր ալկոգոլային խմիչքները թափեցի,
ճղեցի, պատրեցի բոլոր հեռախոսահամարները, այրեցի բոլոր կամուրջները, որ կարար ինձ աշխարտաներ, սերես այդ օրվանից սկսված, մինչև այս օրը ծառայում եմ Տիրոջը։ Ու գիտեք, ինչի եմ ծառայում Տիրոջը, ես տեսա ոնց են մահանում երիտասարդները, ես տեսա մահվան սենյակները, գիտեք, եթե կյանքիս վերջի օրը ապրեմ, ունենամ 3 րոպե նորից կգորա, մարդիկ երկինք գնացեք, երկինք իրականա, դժող չգնաք, ապաշխարեք, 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 այս օրը ձեզ համար հույսը, շատերը մտածում են, պարծենում են իրանց երիտասարդությունով, որ ես դեռ երիտասարդ եմ, ես դեռ ապրելու եմ, չգիտես երբ կգա քո դժվարության օրերը, չգիտես երբ կգա քո դաժան օրերը, կարողա դա վաղը վերջանա, գիտեք այն երիտասարդներին, որ ես տեսա, նրանք էլ ապրել են, և չեն զգացել, երբ դա վերջանա, և մեկ օր դա հանգել էր, դա վերջացել էր, ամեն մեկի օրը կարողա վերջանա, գիտեք կարևոր չի դու այս աշխարհում ոնց ես ապրում, կարևորը ուր ես գնում դու մահից հետո, եթե դու Տիրոջ հետ ես, եթե դու փառաբանում ես Տիրոջը, դու եկեղեցում ես, պահում ես սրբությունը, և դու չես ապրում այս աշխարհի գայթակղությունների համար, ու ապրում ես Տիրոջ համար ու հավատում ես դրան, մահվան ոգին քեզ չի մոտենա, բայց եթե մեղքերի մեջ թավալ ես տալի, ու ասես մեկ անգամ եմ ապրում, պետք է վայելեմ, սպասիր մի օր, այդ սևը կգա քո մոտ, մանգահով կգա, թե ինչով չկգա, ես չգիտեմ ինչով կգա, բայց այդ կարիչը կգա քեզ մոտ, ու հետո այնտեղ կնի լաց և ատամների կրճտոց, ասում Աստծո խոսքը, սիրիներս ասեմ ձեզ, սա հանակ չի, սա հումոր չի, մահից հետո կա կյանք, և մահից հետո կա մահ, այսօր դուք բոլորդ ընտրված եք, մահից հետո կյանք ստանալու համար, և դուք ունեք այդ կյանքը, մի բան ամնա, գիտեք կյանքը ձրի է տրվում, բայց պահել պետք է, բայց պահել պետք է, ես կարդամ մի տեղ նույնպես Աստծո խոսքից, Փառաբանության խումբը եկեք այստեղ, երկու տեղ եմ ուզում կարդամ ձեզ, Մատթեոս 11:23, և դու Կապերնաում, որ մինչև երկինքը բարձրացած ես, մինչև դժողքը կցածանաս, գիտեք նորից խոսում է երկրի մասին, որովհետև եթե Սոդոմի մեջ ելած լիներ այն հրաշքները, որ քեզանում եղան, մինչև այսօր դեռ կմնային, գիտեք, այսօր շատ հավատացյալներ նման են Սոդոմին, Կապերնաումին են նման, ներեցեք Կապերնաումին են նման, որ ասում է, և դու Կապերնաում բարձրացել ես, մինչև դժողքն ես իջնելու, գիտեք ինչի, ասում է այն հրաշքները, գիտեք ինչքան հավատացյալներ եմ տեսել, հրաշքներ են վերապրել, իրոք հրաշքներ են վերապրել, և այսօր վերադարձել, ասում է, Սոդոմ այդքան հրաշքներ տենար, կապ աշխարհեր, դարձի կգար, սիրենս եկեք սիրենք Տիրոջը, ատենք մեղքը, Մատթեոս 16:18, ես էլ ասում եմ քեզ, դու ես Պետրոսը, և այդ վեմի վրա կշնեմ եկեղեցին, և դժողքի դռները չեն հաղթի նրան, հալելույա, ուզում ես դժողքի դռները, որի մասին ասում ես չհաղթի քեզ, եղիր Տիրոջ եկեղեցում, եղիր Աստծո խոսքի մեջ, եղիր փառաբանության մեջ, և վերջի տեղը որ կարդամ, Առաքած 9:18, բայց նա չգիտի, որ այնտեղ մահացյալներ կան, դժողքի անդունդներում են նրա հրավիրվածները, նորից խոսում անդունդների մասին, և սերնես Առաքած 7-րդ գլխում խոսում է, հատուկ ես շեշտադրում եմ անում, դու գիտեք այսօր ինչն է շատը, շնության ոգին, ողջ աշխարը վարակված է դրանով, ազարտի ոգին, 7-րդ գլխում գրված է շնության ոգու մասին, ասում եմ նախ մի երիտասարդի բռնեց, խապեց տարավ իր տունը, գիտեք շնության ոգին երբեք մենակ չի բռնում, նա երկուսին է բռնում, և գիտեք ինչ ասում, և նրա սպանվածները բոլորը հզոր մարդիկ էին, ինչքան հզորանաս, այնքան զգուշացիր սիրելիս, քո անձի համար, սիրելիս այսօր մենք այստեղ ենք, որ մահը մեզ չմոտենա, մենք այսօր կաղոթենք, եթե դու ուզում ես ապաշխարես, ես չեմ ասի, եկեք այստեղ, պարզապես քո կանգնած տեղը, դու լավ էլ գիտես ձևը, կասես, Տեր Աստված ների ինձ, քո արյունով մաքրի, խնդրում եմ, ես ուզում եմ ապրեմ, նվիրիր քեզ Տիրոջը նորից, 4 ծառայություն այսօրն, մենք խոսում ենք կյանք մահից հետո, 3 ծառայության նվիրված էր երկնքին, բայց այս ծառայությունը, սա էլ է իրականություն, այսօր մարդիկ ողջ աշխարհի մեջ ման են գալիս, գիտեք եթե այսօր, գիտեք մեր դանդիճը լիքը չի, 80-90%-ով է լիքը, բալկոնները դեռ տեղ ունենք մենք, եթե ես այսօր, հիմա կարող ես ասել, դե ամառ այդքան շատ մարդ այստեղ չկա, մյուսը, եթե այսօր մեկ գրենք, որ այստեղ մեկը մերկ վազվզելու է այստեղ,
Եվ գորալու երկելույա դալիճը լեպ լեցուն կլիներ։ Եթե այսօր ասենք մեկ այստեղ ապուշություն անելու, դալիճը լեպ լեցուն կլիներ։ Եթե այսօր ասենք մի շոու ծրագիրա լինելու, լույսեր, դալիճը լեպ լեցուն կլիներ։ Գիտեք ինչը, որտեվ մարմին ուզում է զվարճանալ, բայց դուք իմաստուն մարդիկ եք, որտեվ ձեր հոգուն տեղ եք տվել։ Փառք Աստծո ամեն մեկի համար, ձեր իմաստության համար, որ նստած լսում եք Տիրոջ խոսքը։ Փառք Տիրոջ, հալելույա։